Շնորհավոր տոնդ, մեր բռնաբարված սահմանադրություն։ Հուլիսի 5-ը Հայաստանի օրացույցում նշված է կարմիր գույնով, սա սահմանադրության օրն է։ 1995-ից, երբ ընդունվեց Հայաստանի առաջին սահմանադրությունը, մայրօրենքը, այսօրը նշվում է որպես տոն, ու տոնը խորհրդանշում է այն, որ Հայաստանն իրավական պետություն է, ղեկավարվում է սահմանադրությամբ և դրանց ստորադասված օրենքներով, որ բոլորը օրենքի առաջ հավասար են, որ Հայաստանում սահմանադրությունը փոխվում է միայն հանրաքվեով ու միայն իշահ հասարակության։ 25 տարվա ընթացքում Հայաստանի սահմանադրությունը որևէ անգամ այսքան խարազանված, այսքան ոտնահարված, այսքան բռնաբարված չի նշել իր տոնը։ Ուղղակի պետք է հասկանալ, թե ինչն է դրդում Նիկոլին նման կերպ վարվել այն օրենքի հետ, որը մեզ առանձնացնում է աշխարհի բոլոր պետություններից, որը մեր պետության անձնագիրն է։ Խոսենք փաստերով։ Վարչապետի պաշտոնը բռնի ուժով զբաղեցնելու պահից սկսած Նիկոլը այն ոտնահարում է։ Նա խախտում է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Չի որ Հայաստանում դատավոր կա, որ վարչապետի ասածը կարողա չանի, թե ինչ նպատակ եւ խորհուրդ ունի այսօր վաղ առավոտից Հայաստանի առանց բացառության բոլոր դատարանների մուտքերը արգելափակելու իմ կոչը։ Այդ ակցիայի առանցքային սիմվոլն այն է, որ Հայաստանում չի կարող լինել դատական համակարգ, որը չունի ժողովրդի վստահությունը։ Ընտրողները 884,849 ձայն տվել են Նիկոլ Փաշինյանի գլխավորած «Իմ քայլը» դաշինքին։ Այդպիսով վարչապետի պաշտոնակատարի առաջնորդ ուժը ստացել է ձայների ճնշող մեծամասնությունը 70,43%։ Այս ամենից բացի, կառավարության մանկապատանեկան համույթը լիարժեք ենթարկվում է Նիկոլին առանց ծպտուն հանելու։ Այսքանը փոքրիկ բռնարարին բավարար չէր։ Նա սկսեց հարձակումները սահմանադրական դատարանի վրա, ու սրան շատերն են գնահատական տվել։ Տեսեք, մենք ունենք անմիջապես, ես իրենց անուններով եմ կոչելու, մենք ունենք սահմանադրության բռնաբար, որը արդեն որ երրորդ անգամն է, սահմանադրությունը ուղղակի բռնաբարում է, բայց քանի որ իր տեսակով նա միայնակ չի դատվելու, համաձայն չի լինելու միայնակ դատվելու, բնականաբար ինքը փորձում է գտնել իր հանցակիցներին եւ մարդկանց ուղղակի դարձնում է հանցակից։ Սա խոսքը գնում է Նիկոլ Փաշինյանի մասին, որը արդեն 2 տարվա ընթացքում մի շարք քրեական օրենսգրքի հոդվածներ է վաստակել։ Գնահատականը տվել եմ եւս կրկնեմ, սա խայտարակություն է, սա իրավական պետությունում չի կարող նման բան տեղի ունենալ։ Ես այն մարդկանցից եմ, որ համարում եմ, որ սա սահմանադրական կարգի տապալման գործընթաց է։ Այո, ես համարում եմ, որ այն ինչ որ տեղի է ունեցել սկսած 2019 թվականի հունիսի 20-ից մինչև այսօր ներառյալ սահմանադրական կարգի տապալման մի ամբողջ գործընթաց էր, բազմաթիվ արարներով, եւ այս վերջին արարը, որը այսպես կոպիտն էր եւ ամենաառերևույթն էր, ամենաերևացողն էր, մենք տեսանք, որ Հանրապետության վարչապետը հիմա էլ իրեն վերապահում է օրենքներ մեկնաբանելու իրավունք եւ իլուր աշխարհի իր Facebook-յան էջով հայտարարում է, որ այս պահին սա է գործում, նա է գործում եւ այլն։ Շատ կարեւոր է, որ մենք հասկանանք այս ամենի նշանակությունը եւ իմաստը։ Սահմանադրական դատարանը այն ինստիտուտը եղավ, որը իր սկզբունքայնության, իր աշխատանքի շնորհիվ հնարավորություն տվեց բոլորիս հասկանալ, այս աստվածաշնչյան փորձության քարը դարձավ։ Բոլորիս հասկանալ, թե մենք ում հետ գործ ունենք։ Արդյոք մենք գործ ունենք մարդկանց հետ, ովքեր որ իրավական արժեքներ են կարևորում, թե գործ ունենք մարդկանց հետ, որոնք որ իրավական արժեքները պատրաստ են ոտնատակ տալ քաղաքական նպատակահարմարության շահից ելնելու։ Ես հստակ որպես նախկին իրավապահ կարող եմ գնահատել, որ Հայաստանում տեղի ունեցած սահմանադրական կարգի տապալում դա ծանր, առանձնապես ծանր պետական հանցագործություն է, որի համար յուրաքանչյուրը պատասխան է տալու ուշ թե շուտ, բայց հարցը միայն այդ հանցագործության մեջ չէ, հարցը նրա մեջ է, որ այդ քայլերով վտանգվում է Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգությունը եւ սկսում է շատ կներեք բեսպրիձելի ժամանակներ։ Նիկոլը օրենքներ է պարտադրում, որոնք սահմանադրականության հետ ակնհայտ խնդիրներ ունեն։ Որ մարդիկ ովքեր ունեին 5-10 հազար դոլարանոց բնակարաններ,
Միանգամից 2 տարվա ընթացքում գինը աճեց 80-ից $100,000 դառավ։ Եվ վճարունակությունը ամբողջ բնակչության մեծացավ, այսինքն մարդը մի բանա գրավ դներ իր գույքը ստանար վարկ, չգիտեմ, $10-20,000, մի բանա գրավ դներ ստանար $100,000։ Հիմա մենք ելնելով սրանից կա ազդեցության գնահատական, պարոն նախարար։ Լսեք, որ հետո պատասխանեք վերջում, ձեզ հետո պիտի հիմքան։ Հարգելի գործընկերներ, սա խայտառակություն է։ Արտակարգ դրության պայմաններում գույքահարկի բարձրացման օրինագիծ քննարկելը, չգիտեմ ում մտքով կարող է անցնել, որ տնտեսական թիմի եւ այդ որ տրամաբանության մեջ է տեղավորվում։ Ու անել դա ընդ որում արտահերթ ռեժիմով, որը նշանակում է հարցեր ընդհանրապես տալու հնարավորություն չլինի 2 րոպեանոց ելույթներ, ասելիքը ընդհանրապես ահռելի է շատ է, ու սա անթույլատրելի իհարկե կառավարության դանդաղտոտության արդյունք է մինչև հունիսի 30-ը հասցնելու համար, որը բոլորս գիտենք, սա առաջին անգամը չի, բայց ոչ բաթարացնող նորմերով գույքահարկի դրույքներ բերել, որոնք որ ընդ որում արում եք արտակարգ դրության պայմաններում, երբ որ խոսում ենք քաղաքացիներից հարկային բեռներ նվազեցնելու մասին ընդհանրապես։ Սա ուղղակի արձանագրում է։ Նիկոլը սահմանադրությունը բռնաբարելով մտնում է յուրաքանչյուրի կյանքը։ Այս նպատակով ազգային ժողովը 79 կողմ 12 դեմ ձայների հարաբերակցությամբ ընդունեց Լանզարոտեի կոնվենցիան, ինչը իրենից ներկայացնում կոնվենցիան, ինչպես այն պետք է պաշտպանի երեխային սեռական շահագործումից եւ սեռական բնույթի բռնություններից, եւ ինչու են կոնվենցիայի որոշ դրույթներ համարվում խնդրահարույց։ Կոնվենցիայի երկրորդ հոդվածով զոհերի, տվյալ դեպքում երեխաների իրավունքների պաշտպանության նպատակով առաջին անգամ Հայաստանի իրավական համակարգ է ներդրվելու սեռական կողմնորոշում հասկացությունը որպես խտրականության արգելքի կարգավիճակ։ Կոնվենցիայի հեղինակները փաստորեն փաստում են կամ ասպնդում են, որ իբր կան միասեռական երեխաներ։ Ինչը կեղծիք է, այսինքն երեխան միասեռական լինել չի կարող։ Երեխան ընդհանրապես չգիտի ինչ է սեռական կողմնորոշումը, չգիտի ինչ է այդ LGBT տերմինը եւ այլն։ Եվ երեխան միասեռական դառնում է այն ժամանակ, կամ իրեն այդպեսին համարում է, երբ որ երեխայի նկատմամբ որոշակի քարոզչական ներգործություն է իրականացվում, քարոզչական աշխատանքներ է տարվում համապատասխան նյութերի միջոցով, եւ երեխան իրեն սկսում է այդպեսին համարել։ Չափորոշիչները, որոնցով որ առաջնորդվելու են այդ փաստաթուղթը իրագործելիս։ Մենք շատ լավ գիտենք, որ տվյալ թեմաներով Հայաստանում ներկայիս իշխանության մեջ հիմնականում փորձագիտական հատվածը բաղկացած է Սորոսի հիմնադրամի մասնագետներից եւ շատ լավ գիտենք իրենց մոտեցումները, որոնք են LGBT անձանց քարոզչություն որակենք, այլ ոչ թե իրավունքների պաշտպանություն, որովհետև դրանք տարբեր բաներ են։ Մենք շատ լավ գիտենք այդ մարդկանց կողմից իրականացրած մի շարք գործողություններ, որոնք չեն ընդունվում հասարակության կողմից մեղմ ասած, եւ հիմնականում այդ փորձագետներն են ներգրաված լինելու այս կոնվենցիայի դրույթները իրագործելիս, հա։ Մենք խնդիր ունենք կոնվենցիայում, եթե խոսում ենք իրավական առումով, երկրորդ հոդվածում նշված սեռական կողմնորոշում բառի հետ, խնդրում եմ այստեղ տարբերակել գոյություն ունի սեռ եւ գոյություն ունի սեռական կողմնորոշում, որոնք տարբեր բաներ են։ Երբ մենք ասում ենք սեռ, մենք ի նկատի ունենք արական եւ իգական սեռը։ Երբ մենք ասում ենք սեռական կողմնորոշում, այստեղ մենք ինչի նկատի ունենք։ Երրորդ սեռ օրինակ կարող ենք ոչ միայն երրորդ, մենք կարող ենք հասկանալ այն մոտ 300 տեսակի գենդերները, այստեղ մենք ի նկատի ունենք գենդեր, այսինքն սոցիալական սեռ, որը իրենից ենթադրում է այն 300 տեսակի գենդերները, որոնք որ կան այլ երկրներում եւ այդ սեռական կողմնորոշում ասվածը կարող է իր մեջ նաեւ այդ 300 գենդերները ներառել։ Ես համակարծիք եմ պարոն Դանելյանի հետ, ընդհանուր առմամբ այո, Ստամբուլյան կոնվենցիան հակասություններ ունի սահմանադրության հետ։ Նիկոլը սահմանադրությանը հակադրվելու այնպիսի նախադեպ է ստեղծում, որոնցով հետո իրեն են դատել։ Օրինականության եւ իրավաբանության, իրավագիտության տեսանկյունից Ռոբերտ Քոչարյանի կամ այսպես ասենք մարտի 1-ի այսպես կոչված նոր դրվագի մասով գործ գոյություն չունի։ Այսինքն սա ծայրից ծայր այսպես քաղաքական ելույթների Լևոն Տեր-Պետրոսյանի նկատի ունեմ մասնարարպես ելույթների վրա հիմնված մի գործ է, որը փաստարկներ չունի։ Շատ ամբիցիոզ փորձ արվեց միանգամից 7 դատավոր փոխեն, սակայն նույն Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշման մեջ քննադատեց այս մոտեցումը եւ ասեց շատ
ողջունում եմ, որ այս քայլից ձեռնպահ մնացիք, ընդ որում ողջույնը ոչ թե նրանում էր, որ հարցը լուծվում էր հանրակրվեով, այլ նրանում էր, որ միանգամից 7 դատավորի լիազորությունները դադարեցվելու եւ առհասարակ կատվածահար լիներ Սահմանադրական դատարանի գործունեությունը։ Ամիսներ շարունակ այնտեղ դատավորներ չէին լինելու։ Հիմա իմ կարծիքով պետք է հասկանանք երևի ինչու այսպես արագ եւ ինչու հենց այս լուծումը ընտրվեց։ Միգուցե ոչ իրավաբան մեր քաղաքացիները այս բանին այդքան էլ լավ չեն հասկանում եւ երբ որ իշխանական ռոպագանդան լսում ես ոգևորող չէ հեշում փոխել նախկին ռեժիմի նշանակած դատավորներին, որոնք դակել են ապօրինի ընտրությունները եւ այլն եւ այլն։ Իսկ իրականում ամեն ինչ շատ ավելի պարզ է։ Այս ամենը բացարձակապես առաջին հերթին կապված է Ռոբերտ Քոչարյանի քրեական գործով։ Մենք բոլորս էլ տեղյակ ենք, որ թե Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմը, թե գործը քննող դատավոր Դավիթ Գրիգորյանը դիմել էին Սահմանադրական դատարան եւ վիճարկում էին քրեական օրենսգրքի 301 հոդվածը, Սահմանադրական կարգի տապալում հոդվածը, որով մեղադրանք է առաջադրվել Ռոբերտ Քոչարյանին։ Եվ եթե հանկարծ Սահմանադրական դատարանը եւս գտներ, որ այդ հոդվածը իրոք վիճելի է, անորոշ է եւ հակասահմանադրական, ճանաչեր այդ հոդվածը։ Նշանակում է Ռոբերտ Քոչարյանի դեմ ուղղված այս քրեական գործը ուղղակի պետք է կարճվեր։ Նիկոլը հակաօրինական հանրակրվե է ուզում անցկացնել։ Մենք այսօր պետք է որոշում կայացնենք այս հարցը ժողովրդով լուծելու համար։ Եվ ազգային ժողովը հույս ունեմ որոշում կկայացնի Սահմանադրության վերը հիշատակված 213 հոդվածը փոխելու հարցով համաժողովրդական հանրակրվե նշանակելու մասին։ Հետո եւս մեկ անգամ Սահմանադրություն ու օրենքներ խախտելով այն չեղարկում է։ Ազգային ժողովն այսօր ընդունեց ապրիլի 5-ին նշանակված, բայց հետաձգված Սահմանադրական փոփոխությունների հանրակրվեն չեղարկելու որոշումը։ Ընդդիմադիր ԲՀԿ եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունները նիստին չէին մասնակցում։ Նախագիծը ընդունվեց 81 կողմ ձայնով։ Կողմ 81 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Նիկոլը Սահմանադրական դատարանի դատավորներին հետապնդում է, նրանց սպառնում, մտնում նրանց ընտանիք։ Հրայր Թովմասյանին Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից հանելու գործընթացը նոր փուլ է մտել, իշխանություններն անցել են բացահայտ տերորի։ Այսօր Ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչները զանգահարել են Հրայր Թովմասյանի հորն ու դուստրերին եւ հրավիրել Ազգային անվտանգության ծառայություն զրույցի, չբացատրելով թե ինչու եւ որ գործի շրջանակներում հրապարակը կապվել է Թովմասյանի հոր Վարդան Թովմասյանի հետ, ով ասել է, որ ԱԱԾ ներկայացուցիչի հետ զրույցում ինքը ասել է, որ վատառողջ է եւ չի կարող ԱԱԾ ներկայանալ։ Հրապարակը կապվել է Հրայր Թովմասյանի հոր Վարդան Թովմասյանի հետ, ով ասել է, որ ԱԱԾ ներկայացուցչի հետ զրույցում ինքն ասել է, որ վատառողջ է եւ չի կարող ներկայանալ։ ԱԱԾ-ականները չեն նահանջել, ասել են, այդ դեպքում մենք կգանք ձեր տուն։ ԱԱԾ-ն այցելել է եւ զրույց ունեցել Սահմանադրական դատարանի նախագահի հոր հետ։ Զրույցի ընթացքում որքան էլ զարմանալի թվա, նրանց հիմնականում մեկ հարց է հետաքրքրել. երբ է գնորոքել տան տանիքը։ Վարդան Թովմասյանին հարցը զարմանքի տեղիք է տվել, քանի որ տունը, որտեղ բնակվում են Սահմանադրական դատարանի նախագահի ծնողները, բավական համեստ մեկ հարկանի տուն է եւ մեծ արժեք չի ներկայացնում, որ արժանանար ԱԱԾ-ականների ուշադրությանը։ Հիշեցնենք, Վարդան Թովմասյանը բնակվում է Մասիսի շրջանի Դարակերտ գյուղում, նա ծանր վիրահատություններ է տարել վերջին տարիներին եւ առողջական լուրջ խնդիրներ ունի։ Նիկոլի նպատակները անհստակ են։ Պարզ չէ, թե նա ի վերջո ինչ է ուզում անել ու ինչու է նման հաճույք ստանում Սահմանադրությունը բռնաբարելիս։ Մի բան սակայն պարզ է. Նիկոլը դատվելու է ու նստելու է ցմահ, որովհետև այս 2 տարիների ընթացքում նա արդեն անհաշվելի անգամ տապալել է Սահմանադրական կարգը։ Նիկոլ, նստելու ես։ Ու որպես ամփոփում ուզում եմ շնորհավորել մեր Սահմանադրությանը իր օրվա կապակցությամբ, մաղթելով ամրություն ու ցավակցել մեր ժողովրդին նման բռնաբարված Սահմանադրություն ունենալու կապակցությամբ։ So look good in moonlight.